վարչապետ, հայտնում եմ ձեզ, որ Մալաթիա, Սեբաստիա և Դավթաշեն վարչական շրջաններում տեղադրվել է թվով 24 հատ 5 թև թուջե ձուլվածքով ուղեցույց ցուցանակներ։ Ինչպես նաև հայտնում եմ, որ Նորք և Աջափնյակ վարչական շրջաններով 5 թև ուղեցույց ցուցանակների տեղադրելու համար կապալառու կազմակերպությանը տրվել է 11 հատվի պատվեր, որոնք կտեղադրվեն 15 օրվա ընթացքում։ 4 թև թուջե ձուլվածքով ուղեցույց ցուցանակներ տեղադրելու համար նախաձեռնված գնման ընթացակարգի համաձայն ունենք հաղթող ընկերություն, որի հետ 22.07.26 թվականին կկնքվի համաձայնագիր։ Ավան վարչական շրջանում տեղադրվել է թվով 132 հատ HPL նյութից դեկորատիվ թղթե շերտավոր պլաստիկից փողոցների անվանումների և շենքերի համարների ցուցանակներ։ Կապալառու կազմակերպությանը տրվել է Արաբկիր վարչական շրջանում թվով 754, Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանում թվով 373, Էրեբունի վարչական շրջանում թվով 298, Նոր Նոր վարչական շրջանում թվով 712 և Նոր Մարաշ վարչական շրջանում թվով 200 հատի պատվեր, որոնք կտեղադրվեն 45 օրվա ընթացքում։ Հայտնում եմ, որ նաև ստեղծվել է ուղեցույց ցուցանակների և փողոցների անվանումների, շենքերի համարների ցուցանակների GIS համակարգ և կատարվում է ցուցանակների հաշվառման և մուտքագրման աշխատանքներ։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հաջորդը։ Առևտրի ծառայությունների և գովազդի վարչությանը, վարչական շրջանների ղեկավարներին հանձնարարական համար 75։ Ներկայացնել տեղեկատվություն Երևան քաղաքում առանց համապատասխան թույլտվության տեղադրված ավտոմատ սարքավորումների ուղղությամբ ձեռնարկված աշխատանքների մասին։ Հարգելի պարոն քաղաքապետ, հայտնում եմ ձեզ, որ 15.06.26 թվականի դրությամբ gis.yerevan.am էլեկտրոնային համակարգում առկա է եղել հաշվառված առանց թույլտվության թվով 414 հատ ավտոմատ ինքնասպասարկող սարք։ 20.07.2026-ի դրությամբ առկա է առանց թույլտվության 424 հատ սարք, որից Աջափնյակում 26 հատ, որից մեկը գտնվում է քննարկման փուլում, Ավանում 16 հատ, Արաբկիրում 26 հատ, որից 3-ը գտնվում է քննարկման փուլում, Դավթաշեն վարչական շրջանում 26, որից մեկը քննարկման փուլում, Էրեբունի վարչական շրջանում 43, որից 3-ը քննարկման փուլում, Կենտրոն վարչական շրջանում 121 հատ, որից 6-ը քննարկման փուլում և 3-ի վրա կազմվել է արձանագրություն, Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում 79 հատ, որից 12-ի վրա կազմվել է արձանագրություն, Նոր Նորք վարչական շրջանում 37, որից մեկը քննարկման փուլում, Նորք Մարաշ 0, Նուբարաշեն վարչական շրջանում 9, Շենգավիթ վարչական շրջանում 25, որից 5-ը քննարկման փուլում, 2 արձանագրություն է կազմվել, և Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանում 16, որից մեկը քննարկման փուլում։ Այսքանը, շնորհակալություն։ Տեսեք, ունենք Էրեբունի, ունենք Կենտրոն, մեծ քանակ, Նոր Նորք, Արաբկիր, Դավթաշեն և Աջափնյակ էլ քիչ չունենք։ Արդեն էս ձևով կգնանք։ Պարոն Բաբայան, մինչև օգոստոսի վերջ, որը այս լուծում չստացավ, ձեր ծառայությունը թող գնա հավաքի։